Ոչ ոք չնկատեց, թե ինչ արեց Նիկոլը։ Շնորհակալություն։ Հարցս վերաբերում է արտաքին քաղաքականությանը եւ այժմ ցանկանամ ուղղել ՀՀ վարչապետին։ Մեծարգո վարչապետ, վերջին օրերին շարունակվում են քննարկումները 3:3 ձևաչափով տարածաշրջանային ուրեմն հնարավոր քննարկումների մասին եւ ես կխնդրեի ձեզ ասել, արդյոք մենք հայկական կողմը ունի որոշում այս հարցի կապակցությամբ։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի վարչապետը։ Հանդիպում եմ վարչապետ։ Շնորհակալ եմ, մենք առիթ ենք ունեցել մի քանի անգամ հայտարարել, որ 3:3 ձևաչափով կարող ենք հետաքրքրված լինել, եթե պարզվի, որ այդ հարթակներում չեն քննարկվելու այնպիսի հարցեր, որոնց քննարկման վերաբերյալ մենք ներգրավված ենք այլ ձևաչափերում։ Եվ այդ հարցը մենք քննարկել ենք մեր գործընկերների, մասնավորապես Ռուսաստանցի գործընկերների հետ եւ ունենք ազդակ, որ իրենք էլ կիսում են այդ տեսակետը եւ առաջիկա օրերին, եթե չեմ սխալվում, դեկտեմբերի 10-ին 3:3 ֆորմատի կամ 3:2 ֆորմատի այսպես նախնական նիստի նման հանդիպում է տեղի ունենալու եւ այո, Հայաստանի Հանրապետությունը մասնակցելու է արտաքին գործերի նախարարի տեղակալի մակարդակով, որտեղ արտաքին գործերի նախարարի տեղակալների ֆորմատով է տեղի ունենալու այդ նախահանդիպումը, որտեղ պիտի քննարկվի հետագա անելիքները։ Շարունակությունը ըստ այդ քննարկման արդյունքների։ Արձագանք։ Շնորհակալ եմ, շատ կարևոր էր, պարոն վարչապետ, որ նշեցիք, Եվս մեկ անգամ վերահաստատեցիք, որ օրակարգում լինելու են այնպիսի հարցեր, որոնք արդեն այլ ձևաչափերով չեն քննարկվում։ Կարծում եմ, սա հենց հիմնական մտահոգությունն է, որը որոշ շրջանակներ ունեն, որոշ այլ շրջանակների կողմից դրդված քաղաքական, և տեսնենք զարգացումները։ Շնորհակալություն։ Գիտեք, մենք, եթե հիշում եք, կառավարության ծրագիրը ներկայացնելիս մենք ասացինք, որ մեր տարածաշրջանային քաղաքականության մեջ լինելու են որոշակի փոփոխություններ, որոշակի վերանայումներ եւ մենք կփորձենք տարածաշրջանի արտաքին քաղաքականության մեջ լինենք ակտիվ եւ մենք հիմա իհարկե չեմ շտապի հետեւություններ անել, բայց որ մենք պիտի փորձենք տարածաշրջանային երկխոսության արդյունավետ հարթակներ գտնել, դա փաստ է եւ մենք այդ ուղությամբ կփորձենք հնարավորինս արդյունավետ աշխատանք անել։ Շնորհակալ եմ։ Եթե в обязательной увязке с определением статуса Нагорного Карабаха նշանակում է հենց այնպես, այդ թողենք դատողությունների։ Ամեն դեպքում, քանի որ հայտարարվեց, որ հայկական զինված ուժերը զիջել են դիրքերը Կովսականում եւ Սանասարում ոչ բանավոր, ես օգտվելով իրավունքից ուղղակի տեղեկացնում եմ, որ կդիմեմ կառավարությանը, խնդրելով ներկայացնել այդ փաստը թղթի պատճեն, եթե դա գաղտնի պատճեն է, ուրեմն մեր առաջի բաժնում մտերմիկ մթնոլորտում կծանոթանամ այդ փաստաթղթի հետ եւ կարծում եմ սանով բոլոր հարցերը կլուծվեն։ Լավ, մյուս հարցը ստեղանդատ խոսում է Երազ Խորադիչ ճանապարհի մասին եւ ասում եմ, որ տարածաշրջանային լուծում կստանանք եւ դա խաղաղության դարաշրջան կբերի։ Ես կարծում եմ, որ խաղաղության դարաշրջան կբերվի, կլինի, երբ լուծվի Արցախի հարցը, Արցախի անկախությունը ճանաչվի եւ Արցախ ունենա Հայաստանի հետ հստակ սահման ցամաքային։ Ուղղակի նաև մի խոսք եղավ, որ այդ Երազ Խորդուբա ճանապարհը միակ ճանապարհն իրականում ոչ, դեռևս 2007 թվականին Հայաստանի եւ Իրանի միջև կնքվեց համաձայնություն, որը չիրականացվեց տարբեր պատճառներով, հիմնականը ռուս-վրացական պատերազմն էր, որը հնարավորություն էր տալիս Միջանսկ ճանապարհային, ուրեմն Իրանով, Հայաստանի միջով, հետո դեպի Վրաստան։ Եվ եթե այդ ճանապարհը կառուցվեր, իրոք տարածաշրջանային ինտեգրացիա կլիներ, կկապնվեն Իրանը, Հայաստանը, Վրաստանը, Ռուսաստանը, եթե Ադրբեջանն է կուզում խաղի մեջ մտցնենք, մի վետ կավել, ուրեմն Աղստաֆով տարածքը, ուրեմն վետ կկտրվեր Իրանին, կարող էր Նախիջևանը միանալ այդ պարսկական երկաթգծին։ Ուզեմ հարցնեմ, այս մի տարբերակը, որը ոչնչով ավելի վաճ է, շատ ավելի լավն է, քան թե այն տարբերակը, որ առաջարկվում է, որ հայկական ապրանքները Երազխով գնան հասնեն Դերբենտ, ամբողջ Ադրբեջանի հարավով, դիտարկվում է արդյոք այդ տարբերակը բանակցությունների
մեջ եւ ինչու այդ տաբերակը չի դիտարկում, եթե չի դիտարկում, քանի որ իրոք միակը չէր երասխ օրդուբադ այդ հատվածը։ Պարոն Խաչատրյան, էլի շնորհակալ եմ նախարտի համար եւ հետո էլի պիտի խնդրեմ, որ մենք բարերի եւ հասկացությունների նկատմամբ ուշադիր լինենք, որովհետեւ ճանապարհ, ավտոճանապարհը երկաթուղուց եկեք տարբերեք։ Մենք չենք խոսում երասխ օրդուբադ մեղրի Հորադիս ավտոճանապարհի մասին, մենք խոսում ենք երկաթուղու մասին, եւ այդ երկաթուղու այդ երթուղին ամենաօպտիմալ երթուղին է մեզ համար, ինչու, որովհետեւ այսինքն ենթադրաբար նաեւ Ադրբեջանի համար, որովհետեւ մեզ համար ապահովվում է երկաթուղային կապ Իրան-Իսլամական Հանրապետության հետ եւ Ռուսաստանի Դաշնության հետ։ Այն սկզբից մի հատ նախադասություն ասցիկ ռուսերեն, որը հետո հետագայում հարցի մեջ չը զարգացրիք, բայց ես ուզում եմ դրան անդրադառնամ, որովհետև դա նախորդ հարցի պատասխանի մեջ է։ Տեսեք, հայ հանրության շրջանում իմիջալով նաև որոշակի պրոպագանդայի արդյունքում ձևավորվել է հետևյալ բան, որ եթե մենք ասում ենք ականջած է լինի ստատուս Նագորնովա Ղարաբաղը, այդ ուրեմն նշանակում է անկախություն Ղարաբաղի կամ չգիտեմ ուրիշ մի բան։ Իսկ ով է դա ասել, ով է այդպիսի բան ասել, ականջած է լինի ստատուս նշանակում է որոշակի վերջնական կարգավիճակ։ Եվ նախորդ հարցինի պատասխանը, որ ասում էր Կագորայա, ժողովրդին գալու եմ ասել, այո, սեպտեմբերի 27-ից այս համբյոնից ասել եմ, որ մենք կարող ենք հենց հիմա պատերազմը կանգնեցնել, եւ ասել եմ, թե դրա գինը որն է։ Ուրիշ քննարկման ժամանակ խոսել եմ այն մասին, որ հարաքվեի ինստիտուտի եւ նրա ներսում առկա թակարդների մասին, խոսել եմ նրա մասին, որ բանակցային գործընթացում նախատեսված է եղել Ադրբեջանի Ղարաբաղի ադրբեջանցիների մասնակցություն բանակցային գործընթացում։ Իսկ սկզբանե եղել է Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցիների հարաքվեին պոտենցիալ մասնակցելու չափաբաժնի պրոպորցիայի խնդիր։ Հետագայում այդ խնդիրը նույնպես այլաբանության է ենթարկվել։ Ասել եմ այս ամբյոնից, եւ ես ուզում եմ ձեր ուշադրությունը, պարոն Խաչատրյան, եւ մյուս գործընկերների ուշադրությունը հրավիրել, երբեք բանակցային գործընթացում եւ փաստաթղթերում չի ֆիքսվել, որ այդ պոտենցիալ հանրաքվեն լինելու է Լեռնային Ղարաբաղում։ Հասկանում եք, չի ֆիքսվել ոչ մի անգամ տարածք, թե որտեղ տեղի ունենալու այդ հանրաքվեն։ Հասկանում եք, այստեղ այնքան նրբություններ կա, ասում են ականջած է լինի ստատուս Նագորնովա Ղարաբաղը, ով է, բայց ի՞նչ է լինելու այդ կարգավիճակը, ո՞նց է որոշվելու, ի՞նչ է լինելու վերջում, որևէ մեկ այս հարցի պատասխանները գտել է, գիտի այս հարցի պատասխանները, ոչ, առավել ևս դուք չգիտեք։ Խնդրեմ, արձագանք։ Լավ, քանի որ պարոն Փաշինյան հակառակն էլ չի ասվել, որ ականջացելնի ստատուսը ուրեմն այբից ենթադրենք եջ է, այլ ոչ թե եջից մինչև ֆեն, ես ունեմ այդ իրավունքը ասեմ, որ այդ տարբերակը նույնպես երբեք որևէ մեկը չի բացառել։ Մյուսը, քանի որ դուք ասիք այս մյուս տարբերակը երասխ Հորադիս ավելի օպտիմալ է, ես ենթադրում եմ, որ դուք գնահատել եք երկու նշված տարբերակների տնտեսական արդյունավետությունը, եւ ես նաեւ կխնդրեմ գրավոր կառավարությունից ներկայացնել հաշվարկներ, որոնք ապացուցեն, որ ձեր առաջարկած տարբերակը երասխից գնալ հասնել Դերբենտ ամբողջ այդ Աբշերոնով, Դերբենտ պետք է դուս գան վերջապես, որ միանան Ռուսաստանի հետ, Մախաչկալա, Բարդուշ ո՞նց է դուս գալու, գնացքը, ավելի արդյունավետ է եղել, կամ այն տարբերակը, որը քննարկվում է, սենց ասեմ, ավելի ծախս արդյունավետ է, քան թե իմ կողմից նշած Իրանից, Հայաստանով, մինչև Վրաստան, Վրաստանից Սոչի Սուխում, այսինքն Սուխում Սոչիով դեպի Ռուսաստան։ Շնորհակալ եմ։ Երկաթուղի։ Երկաթուղում ասինա միակ խոսքը, պարսկական երկաթուղ ասինա, որը ես կարծեմ առաջին անգամ չի հնչեցվում ես։ Նախ ուզում եմ հիշեցնել, էլի անընդհատ խոսակցությունը հանգում է դրան, եթե մի քիչ տենց այդքան էլ պատես չի, ես ներողություն եմ խնդրում, բայց ստիպված եմ ասում այն անգամ արձանագրել ձեր հարցերին ի պատասխան։ Ձեր իշխանության ժամանակ է այդ պայմանագիրը ստորագրվել։ Իրագործեիք, բայց ով էր ձեզ խանգարում։
իրագործեք 10 տարի այդ փաստաթուղթը ստորագրված ա եղել։ Արդյունքում հիմա մենք ունենք մի իրավիճակ, երբ որ կա ինչ որ արբիտրաժային գործ, երբ որ կան ինչ որ մարդիկ կասկածներ են հայտնում, որ դա իրականում ինչ որ մարդկանց կողմից իրականացված բան ա եղել, մեխենայություն ա եղել։ Հա իրականացնեիք, ժողովուրդ ջան, լավ, մենք 3 տարի ենք իշխանություն եղել, ենք դուք 10-ը քանի տարի, 20 տարի եք եղել, ով էր ձեզ խանգարում կառուցել։ Ով էր ձեզ խանգարում այդ Լեռնային Ղարաբաղի ականջացելնի կարգավիճակը, բերեիք ասեք, էսա ժողովուրդ ջան, Լեռնային Ղարաբաղի ականջացելնի կարգավիճակի հարցը լուծել ենք։ Իսկ հաշվարկի մասով, պարզ, հլը տնտեսագիտական հաշվարկի անհրաժեշտություն չկա։ Մենք ասում ենք, որ մենք խոսում ենք նրա մասին, որ հիմա չկա երկաթուղի։ Այդ տարբերակով կարող է լինել երկաթուղի։ Եվ այդ երկաթուղին ընդամենը մի քանի 10 կիլոմետրից Հայաստանը կարող է կապել Իրանի Իսլամական Հանրապետությանը։ Այսինքն Երասխից ջուղա, Պարսից Սևծով։ Այսինքն մենք Չեղածը համատում ենք Եղածի հետ։ Եթե մեր համատությունն է, մենք ասում ենք ավելի լավ է ունենանք երկաթուղի, քան թե չունենանք երկաթուղի։ Սա շատ պարզ տրամաբանություն է։ Դե ինչ ասեմ։